Բարի լույս սիրելիներս, կրկին ողջույն, կրկին երկուշաբթի այսօր արդեն, հունվարի 9-ն է և ես կրկին դրսում եմ էլի ինչպես հին ու բարի ժամանակներում, ուրեմն ճիշտ է շատ ցուրտ ու քամի է, բայց ուզում եմ մի երկու բան ասել, հիշում եք, որ ես ասում եի, որ երբ ես տեղեկացրել եմ իմ տնօրինությանը ինստիտուտում, որ ես այսպիսի առաջարկ եմ ստացել հիվանդանոցից, իրենք ինձ խնդրեցին, որ գրավոր համաձայնության չկա, մինչև չխոսեմ իրենց հետ, որ իրենք իմ համար ուրիշ բան ունեն պատրաստած, տարբերակ. Ուրեմն ես գնացի այնտեղ, խոսեցինք, երկար զրուցեցինք, քննարկեցինք ամեն ինչ, ու ինձ ասացին, որ տվեցին մի ծրար, որտեղ նշված էր մի հասցե եւ նոր առաջարկ երկրորդ պրակտիկայի եւ իհարկե աշխատանքի։ Իմ կյանքում միշտ այդպես է լինում, երբ որ ես մի բան գալիս ա լավ, մենակ չի գալիս, մի անգամից մի քանի լավ բան իրար հետևից գալիս ա, ու ես կանգնում եմ այսպիսի լուրջ ընտրության առաջ, իհարկե ոչ թե լավի ու վատի, այլ երկու լավից ավելի լավի մեջ է, ու ես այս մասին չէի ասե, որովհետև ամանոր էր, այսպես չէի ուզում ինչ-որ բան, ու ես էլ էի դեռ մտածում, ես գնացի այդ հասցեով, որը ինձ տվել էին, ծանոթացա, իհարկե շոկ ապրեցի եւ բացեցի ծրարը ու տեսա գինեկոլոգիական բաժանմունքից առաջարկը, դրա համար էր ինձ ասել, որ չշտապեմ, որ այս միգուցե ինձ ավելի դուր գա, եւ ես իհարկե գնացի ծանոթացա իրենց հետ, շատ լավ, միայն մի տարբերությամբ, որ ինքա պրիվատ է ու փոքրիկ բաժանմունք է, ավելի շատ բան կա անելու, ու բժիշկն էլ ասեց, որ ես այս առաջարկն արել եմ քո այդ ասած ինստիտուտի էջում, քո ամբողջ այդ ռեզյումեն կարդալով, նախորդ հիվանդանոցի հետ կապ հաստատելով, քո առաջադիմության մասին տեղյակ լինելով, դու ինձ պետք ես այն բանի համար, որ դու ունես արդեն կրթություն, իր աշխատողը ոնց են ասում, դեկրետի մեջ է հիմա, ու իրեն պետք է այնպիսի մեկը, որը ոչ թե նոր պետք է սովորի ինչ-որ հղիություն վարել, այլ արդեն գիտի այդ ամեն ինչը, գիտի եռամսյակները, հա այդպես զանգ եկավ, հա որ գիտի, կարող է հղիություն վարել եւ տեղն եկած ժամանակ կարող է իրեն օգնել լիարժեք, այսինքն վերցնել այդ քսու, վերցնել, մի խոսքով դել չմարանեմ, ամեն ինչը հղության հետ կապված, կարող է իրեն օգնել, լուրջ օգնել, եւ նա ինձ կապահովի իմ պրակտիկայի այդ 165 ժամը եւ հետագա նաեւ աշխատանքը, դե իր այդ աշխատողը եթե դեկրետ է գնացել, ինքը արդեն 7 ամսական հղի է եւ մնալու է դրանից հետո 2 տարի տանը։ Մի խոսքով շատ լավ առաջարկ էր, ես գնացի իհարկե հիվանդանոց, այնտեղ որտեղ ես ունեի առաջարկ, խոսեցի իրենց հետ ու տնորեն այնքան լավնա, որ ասեց, ես քեզ շատ եմ հավանել, ես քեզ շատ եմ սիրում, ու ես քեզ ուզում էի ինձ մոտ պահել զուտ նրա համար, որ դու հանկարծ, այսպես ասած, որ դու զգաս դու ինչքան լավն ես, ինչքան կարևոր ես, ու որ բայց չթողնեմ, չկորցնեմ քեզ, բայց ես ուզում եմ, որ դու ավելի լավին արժանանաս, ու եթե դու զգում ես, որ դա քոննա, դա ավելի հոգեհարազատ է, գնա անցկացրու քո 2 ամիսը այնտեղ, հանձնիր քո պետական քննությունը, ու եթե զգաս, որ ուզում ես ինձ մոտ մնալ, կգաս ու ես քեզ մեծ սիրով կընդունեմ, իսկ եթե կուզես համատեղել, քանի որ այնտեղ ուրբաթ օրերը չկա, շաբաթը 4 օրա գինեկոլոգիական բաժանմունքը եւ քիչ ժամերա, շաբաթական 22 ժամ միայն, ասած եթե կցանկանաս, դու իրավունք ունես նաեւ լրացնելու, եթե կցանկանաս կարող ես գալ ու այստեղ կոչվում է գերին ֆյուգիկ, այսինքն միջև 16 ժամ, 16-ից 20 ժամ դու կարող ես աշխատել, եթե դու կցանկանաս 5-7 կեսօրից հետո եւ ուրբաթորն ամբողջությամբ, այսինքն այնտեղ հիշում եք, ժամը 6:30-ից միջև 1:30 էր ուրբաթորը, եթե դու կցանկանաս, կարող ես 5-7 կեսօրը եւ ուրբաթորը աշխատել մեզ մոտ, մնալ մեզ մոտ աշխատելու եւ այնտեղ գնալ անել քո պրակտիկան, հետո կկարողանաս հանգիստ ուղղով հանձնել քո քննությունը եւ դու կորոշես, ուզում ես
մեզ մոտ մնալ հենց այդպես այնտեղ աշխատել, այսինքն եթե այնտեղ մնամ էլ ես գինեկոլոգիայում, էլի լինելու է այդպես 22-ից 25 ժամ այնտեղ ուղղակի 3 ժամ ավել, որ միայն բժիշկն է մնում, լինում է խորհրդատվություններ միայն, եթե ես էլ ինքը ինձ էլ արդեն վստահի խորհրդատվություններ, դե կապված այդ հակաբեղնավորիչների հետ էլի այդպես. Եթե վստահի, ես էլ կկարողանամ, ամեն դեպքում ասեց օրենքը քեզ թույլ է տալիս մինչև 40 ժամ զբաղվածություն շաբաթական, դու կարող ես համատեղել։ Այն տնօրենն էլ ասեց, այս բժիշկն էլ ասեց, ու տեսնենք արդեն ինչպես կլինի։ Ամեն դեպքում այս մի շաբաթը ես գնալու եմ միայն պրակտիկայի այս նոր տեղում, ու մյուս շաբաթվանից արդեն պետքա տեղյակ պահեմ այն կարդիոլոգիայում, թե արդյոք ես ուզում եմ համատեղել, թե չէ։ Ուղղակի այստեղ ժամերի խնդիրը չի, ինձ համար շատ հաճելի է, ես կուզեմ ուրբաթ օրը գնամ այնտեղ 5-7 կեսօրից հետո էլ, ուղղակի հիմա արդեն այս միջև մարտի 13-ը ես պետք է կարողանամ հասցնել պրակտիկա անցկացնել, իսկ այդ ավելի պատասխանատվույն է, քանի որ հղիների հետ ենք աշխատում մայրիկները, և իհարկե ոչ միայն, կարողանամ աշխատել ու կարողանամ 3 պետական քննության համար պարապել, 3 պետական քննություն, մինչև մարտի 13-ը, մարտի 13-ին միանգամից 3 պետական քննություն ունենք, դրան գումարած արդեն ընտանիք, երեխաներ, ամուսին, չգիտեմ, դրա համար այս մի շաբաթը ինձ թողել են հանգիստ, որ ես միայն գնամ պրակտիկայի ու հետ կամ, որ տեսնեմ ինչպես եմ կարողանում հասցնել։ Մի խոսքով, ես հիմա տեսնեմ իմ ավտոբուսն ինչի է ուշանում, գնամ, ընթացքում արդեն կմիանամ, ուղղակի ես ուզեցի այս տվյալով կիսվել ձեզ հետ, որպեսզի արդար լինի ամեն ինչ, տեսնեմ ինչ է լինում, գնամ, ընթացքում տեսնեմ ոնց ինչ կմիանամ, քանի որ այնտեղ ընդամենը 1 ժամով եմ եղել, բժիշկի հետ եմ ծանոթացել ու այդ աղջիկա, այնտեղ երկուսն են, բժիշկը, այդ աղջիկը, որը համակարգչի դիմացամ նստում, ու մեկ պետքա, մեկը, այսինքն ես, որ այն մյուս սենյակում աշխատեմ, մի խոսքով գնամ արդեն մանրամասների հետ, հետո արդեն ձեզ կպատմեմ ամեն բան, դե ես թերա։ Ես արդեն տանն եմ և անմիջապես անցել եմ խոհանոց պիցայի գործով, այսօր երեխաները պիցա և խաչապուրի են ուզել։ Հիմա բարեց ես, մամա խմորը ալերը, հիմա ես է գլուսնում, կամ ես լծնեմ։ Ասա կասեմ կլծնեց, կասեմ։ Ինչպես Զոյկան արդեն նշեց, երկրորդ գունդը պատրաստում ենք խաչապուրի, մինչև պիցան պատրաստվի, խաչապուրին էլ կդնենք ջեռոց, արդեն հասկացաք, մի չուկը պանրով, խառնել եմ պանիրը, հունական պանիր և հալվող պանիր, իսկ վրան արդեն դեղին հոլանդական պանիր է, ահա տեսեք, մեր համեղ պիցան պատրաստ է, մինչ պիցան մի փոքր սառի, խաչապուրին էլ արդեն պատրաստ կլինի և կարող եմ արդեն մատուցել, իդեպ նշեմ, որ խաչապուրին մահական էր ստացվել շատ համով, շատ գեղեցիկ և անուշաբույր, ահա տեսեք ինչպես է կարմրել, շատ ախորժելի տեսք ունի, անուշ լինի բոլոր նրանց, ովքեր վայելեցին ես համեղությունը։ Ուրեմն ինչպես տեսնում եք, ես արդեն տանն եմ, եկել եմ ու միանգամից հացմաց սարքել եմ ու հանել եմ այսպես այս գործերով, հիմա ունեմ այսքան նյութ, այսքանը, այս ամեն ինչը, ու 3 քննություն, տարավ, նայք, որի օրսնա տանում արդեն, ու 3 քննություն, ու 3 քննություն, ու մոտավոր 2 ամիս ժամանակ, մոտավոր չէ, 2 ամիս ժամանակ, այսքանը պատրաստվելու 3 քննության, հիմա ուզում եմ առանձնացնեմ նյութերը, պետքա բոլորը պատրաստվել, պատասխան մի խոսքով, այսօրվանից համարում եմ պարապմունքները բացված։ Ողջույն սիրելիներս, մեր նախորդ հանդիպումից արդեն 2 օր անցել է, այսօր երկրորդ օրն էր պրակտիկայի, տեսքիս համար չանհանգստանաք, մի փոքր կոկորդը ցավում է, մի փոքր վատ առողջ եմ, ասես կոկորդ ականջ, այդ վիրուսներն է, որովհետև հերթով հիվանդանում ենք, ամանորին այնտեղ դեկորստանը, ամուսինս էր հիվանդ, հետո Զոյկան, հետո ինքը վիրուսա բոլորի միջով անցնում է, այսպես ասած, ես շատ տեղի չեմ տալիս, ոչինչ կանցնի, հա, ինչ էի ուզում ասեի, պրակտիկայի մասին, չեմ ուզում դժգոհեմ, բայց այն տեղի հետ, որ համեմատում եմ, շատ մեծ հիվանդանում,
ordinația, որտեղ աշխատում, ordinația փոքր չի, մեծ է, բավականին մեծ է, իր արխիվով, իր ամեն ինչով, որտեղ աշխատում ընդամենը 1 բժիշկ եւ մի օգնական, այսինքն 3-ով ենք ամբողջ օրը, շատ գործ հենց առաջի օրվանից, միանգամից, շատ այսպես է, քանի որ արդեն ծանոթ եի հիմնականում աշխատանքի հետ, ուղղակի կարդիոլոգիայում ամեն ինչը համակարգչով էր, իսկ գինեկոլոգիայում գիտեք, բոլորը ունեն իրենց անկետան բացած, կանայք, խիները ու ամեն ինչը համ համակարգչով են գրվում, համ պետքա իր անկետայի մեջ լինի այդ արխիվին, այս երկրորդ ընթացքում ծանոթացել եմ այդ տվյալներին, բաները այդ այսպես ասած այբենական կարգով, որը որտեղ կլինի, բայց շատ շատ հաճախորդներ ունեն, շատ պացիենտներ ունեն, խոսքով գործ շատ կա անելու, ահավոր շատ կա գործ անելու, ուղղակի այնա որ մի քիչ ծանրալի է, դե բժիշկն ամբողջ օր իր սենյակում է, ու մենք հիմնականում համակարգչի դիմաց, այսօր ահագին նամակներ եմ գրել, ուղարկել, շատ շատ գալիս է լաբորատորիայից, պատասխաններ պետքա գրենք, լրացնենք, ով պետքա նորից կհետազոտության նամակ գրենք, իրաց մի խոսքով գործը շատ շատ է, բայց մի տեսակ են ուրախություն են, սենց ատմոսֆերան չի կա այն ուրախ, ոնց որ կարդիոլոգիայում, մի խոսքով, բայց շատ լավ է։ Այդպես, հիմա գնում եմ Զոյկայից հետևից, այսօր մամուսինը սպասել է, մեր սպասը վերջացել էր, պետք է գնար Ինտերշպար, արդեն շատ եմ նշել, էլի ասեմ, որ ծորենը և մածունը, որ երբեք չի կտրվում, գիտեք, որ Եվրոպայի ապրողները գիտեն դժվար է լավ մածուն գտնել սպասի համար, որ չկտրվի, գնում եմ Ինտերշպարից, նաև մտքովս անցավ, ասի վիդ կարող է հորթի պոչ առնես, չգիտեմ ինչի զիրտս ուզեց, էն էլ ասեց կար մի քանի կտոր է մենակ, ասի ոչ ինչ լավ բեր, ուզում էի ճաշ է փեյ, սի հիշում եմ տատիկս բորշ էր պատրաստում, շատ համեղ չախոպիլի էր պատրաստում, շատ շատ եմ սիրում, բայց ասի լավ ոչ ինչ բեր, գնամ տուն հելը տեսնեմ ինչ կլինի, մի բան կպատրաստենք, սպասը եւ այդ պոչով մի բան կպատրաստենք, մի խոսքով շատ ցուրտ է, Զոյկայից վերցնեմ գնամ, հետո նորից կմիանանք, բարի լույս, լավ ես, ինչ եմ բերեքի, Զոյկայի ամենասիրած կոնֆետներն է, գնացիք, էլի բերել ես, մի հատ են ուտում, չէ պահի հենա աղբամանը տարկից, գնա, հենա նայ, էն բանի ճոճանակի մոտ, նայ հենա, կժուկս, շատ ցուրտ է, լավ շուտ գնանք տուն, գնանք հաց սարքենք առավոտից, այ ոչ մի բան չեմ կերել դեռ, գնացինք թագուհիս, ուրեմն ինչ էի ուզում ցույց տալ, տեսնում եք եղևնիները, այստեղ հավաքատեղին է եղևնիների, գրում կպցնում են, որ մարդիկ դե վերջինը արդեն սուրբ ծնունդը վերջանում է, ու արդեն բոլորը հանում են իրենց եղևնիները, 5-ից 6-ից արդեն բոլորը հանում են մեր սուրբ ծնունդը իրականում, էլի, ու այսենց բերում են, ով որտեղ պատահի, բայց իրականում տեղը այնտեղ է, որ պետք է բերեն, դնեն, հետո արդեն այնտեղից գալիս տանում են, էլի, դու չես թափում, այդ չի խառնվում մյուս աղբի հետ, ասենք ինչքան շատ կա, էս միայն էս մեր շենքերինն է, էլի, ապուսաս մի քանի օրվա համար, ահա, ծորենը դրեցի, մի փոքր ծորենը եփվի, այստեղ էլ էս 4 կտորներ հենց, էս էլ եփվի, իսկ ընթացքում կհարեմ արդեն մածունը, ուրեմն տեսեք, ծորենի վրա, արդեն մի փոքր եփված ծորենի վրա, ավելացրել եմ 5 հատ այս մածուններից, 1.5 այսպես ճաշի գտալ ալյուր, 1 ձու լավ հարել եմ, հիմա վրենք ավելացնեմ եռացած ջուր, մինչև, տեսակ ասեմ ինչ պտության, ու դնում ենք կրակին վերջ, մի փոքր թանից ավելի խիտ էլի այդպես, հետո որ պետք լինի նորից եռացած ջուր կավելացնենք, դնում ենք կրակին հիմա, ահա այսպես տեսեք, նոր դրեցի կրակին, այսա կսկսի եռալ, անընդհատ չեմ խառնում, 1-1 ուղակի, այդ ընթացքում կտրատեցի նեխուր և համեմ, լավ շատ առատ նեխուրով ու համեմով ենք սիրում,
Nana el am lăsnum, naiat ierfons, baiți sorvane ne khur yev hamema. Ուրեմն անցել ենք ամենը մի քանի րոպե, 3-4 րոպե ու արդեն եռումա, դե ցորենն էլ եփված էր, այլ ոչինչ չի մնում անելու, մնում է միայն ավելացնենք կարաքը, կանաչեղենը, աղը եւ վայելենք։ Ուրեմն ջուրը վերջացավ, ավելացրել եմ աղ, կարագ եւ սև պղպեղ, մի հատ տեսեք ինչ ախորժելի։ Հիմա վրան կտրատում ենք սող, կանաչի եւ մատուցում ենք։ Մի հատ ասեք անկեղծ, որ իրոք շատ ախորժելի տեսք ունի, եթե մի հատ նայեք ոնց է եփել, շարժում եմ հալվում է արդեն մսերը։ Այսինքն դե լավ գնացինք համտեսելու։ Mam, կարմիր գլխակը տեսնում է վագրին, ու... Բայց վագր ա՞տ ենք այլը։ Վագր։ Ախի ա քորեկյատի մեջ վագր, բայց կայլ պետք ա լինի։ Հա, օքե, լավ, վագրին ա տեսնում, հետո։ Հետո վագր, հետո կայլ է վագրի հետևն ա, ու տեսավ վագրը, որ գալի տանակոն իրոցերին։ Բա կարմիր գլխարկը ինչ եղավ։ Կարմիր գլխարկը նորացեցի։ Գնաց տատիկի մոտ։ Հա։ Տատիկին ինչ էր տանում բա։ Կարկ։ Հա։ Կարկան դա կեր տանում։ Լավ։ Հա։ Կարուսել։ Կարմիր գլխարկը գնացել էր տատիկին կարուսել տանել։ Հա։ Իշ լավն է քո հեքիաթը։ Ապրես։ Ուի, գյուկ։